Տեսանյութերի այս շարքը ներկայացնում է լաբորատոր սարքավորումներ ու նյութեր և դրանց կիրառմամբ լաբորատոր աշխատանքներ թվային գիրագիտություն և համակարգչային գիտություն, ֆիզիկա, քիմիա, աշխարհագրություն, կենսաբանություն առարկաներից։ Աշխատանքն իրականացվել է Համաշխարհային բանկի կրթության բարելավման ծրագրի լրացուցիչ ֆինանսավորում վարկային ծրագրի շրջանակներում, Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության կրթական ծրագրերի կենտրոնի պատվերով, զանգահրատարակչության և Բարսարդ ընկերության հետ համագործակցությամբ։ Ողջույն։ Այսօր մենք կուսումնասիրենք մարմնի շարժման օրենքները և կչափենք շարժման արագացումը օգտագործելով Atwood-ի մեքենան։ Փորձը լավ հասկանալու համար նախ այն պատկերացնենք սխեմատիկորեն։ Atwood-ի մեքենան ճախարակ է, որի միջով անցնում է երկու մարմինների ամրացված թելը։ Պարզեցման նպատակով սովորաբար պատկերացնում ենք, որ թելը աննշան զանգված ունի կամ գրեթե զանգված չունի և անտեսում ենք շփումը ճախարակի հետ։ Հնարավոր է երկու դեպք։ Առաջին դեպքում, երբ մարմինների զանգվածները հավասար են, համակարգը գտնվում է հավասարակշռության մեջ։ Մարմինները կամ ստատիկ հավասարակշռության մեջ են, անշարժ վիճակում կամ շարժվում են հաստատուն արագությամբ, առանց արագացման։ Երկրորդ դեպքում, երբ զանգվածները հավասար չեն, երկու մարմիններն շարժվում են արագացմամբ։ Իսկ քանի որ մենք ենթադրել ենք, որ թելը գրեթե զանգված չունի եւ անտեսում ենք նաեւ շփումը ճախարակի հետ, ուստի A1 եւ A2 արագացումները հավասարվում են։ Եվ եթե ընդունենք, որ M2-ը մեծ է M1-ից, ապա արագացումը կչափվի հետևյալ բանաձևով. Ան հավասար է M2-ից հանած M1 անգամ J բաժանած M2 գումարած M1։ Այժմ այս ամենը ուսումնասիրենք փորձի միջոցով։ Փորձն իրականացնելու համար մեզ անհրաժեշտ են Atwood-ի մեքենա, այն բաղկացած է ճախարակից և նրա վրայով անցկացրած ամուր թելից, որի ծայրերից կախված են մարմինները։ Atwood-ի մեքենան ստեղծվել է 1784 թվականին անգլիացի գիտնական Ջորջ Atwood-ի կողմից մարմնի շարժման օրենքներն ուսումնասիրելու նպատակով և այն կիրառվում է մինչև այսօր։ Atwood-ի մեքենան կազմված է հետևյալ բաղադրիչներից՝ հիմք և մետաղական ձող, ճախարակ և թել։ Մեզ անհրաժեշտ են նաև քաշարկման բեռներ և կախիչներ, վարկենաչափ, աղյուսակ, փորձից ստացված տվյալներ և հաշվարկները գրանցելու համար, հաշվիչ, թուղթ և մատիտ։ Փորձը կատարելիս անհրաժեշտ է հաշվի առնել լաբորատոր աշխատանքների անվտանգ կատարման կանոնները և միաժամանակ զգուշանալ բեռները ձեռքերին կամ ոտքերին, ինչպես նաև սեղանին և հատակին գցելուց։ Վերցնենք երկու հավասար զանգվածով բեռներ, տվյալ դեպքում կախիչներով բեռները, որոնցից յուրաքանչյուրի զանգվածը 50 գրամ է։ Ամրացնենք դրանք ճախարակի վրայով գցված թելի ծայրերից և համոզվենք, որ բեռները գտնվում են դադարի վիճակում, անկախ իրենց դիրքից։ Շարունակենք փորձը փոփոխելով բեռների զանգվածները։ Երկու կողմերին էլ ավելացնենք 20 գրամ զանգվածով բեռներ և համոզվենք, որ համակարգը կրկին պահպանում է իր հավասարակշռության վիճակը։ Շարունակենք։ M1 մարմինը պահենք ճախարակի վերին մասում, թելին տանք այնպիսի երկարություն, որ M2 մարմինը հպվի հատակին։ Չափենք M1 մարմնի ստորին մակարդակից մինչև հատակը, որը կլինի մարմնի անցած S ճանապարհը և այն գրանցենք աղյուսակում։ Ավելացնել 5 գրամ զանգվածով բեռ M1 մարմնին, M2-ը թողնելով նույնը։ M1 մարմինը բաց թողենք և վարկենաչափով սկսենք ժամանակի հաշվարկը, մինչև այն հասնի հատակին։ Ստացանք 2.65 վայրկյան, այն գրանցենք աղյուսակում։ Փորձը նույնությամբ կրկնենք յուրաքանչյուր կողմում ավելացնելով 20 գրամ զանգվածով բեռներ։ Ստացված արդյունքները նույնպես գրանցենք աղյուսակում։
Այժմ փորձը կրկնենք 10 գրամ զանգվածների տարբերության համար, ծանր կողմին ավելացնելով ևս 5 գրամ բեռ և արդյունքները գրանցենք աղյուսակում։ Հիմա, երբ արդեն փորձերն ավարտեցինք, կարգի բերենք սեղանը, սարքերը տեղավորենք համապատասխան դարակներում և անցնենք աղյուսակի տվյալների մշակմանը և աղյուսակի դատարկ վանդակների լրացմանը։ Հաշվենք արագացման փորձնական արժեքը անհավասար է 2s բաժանած t քառակուսի բանաձևով։ Հաշվենք արագացման տեսական արժեքը անհավասար է m2-ից հանած m1 անգամ j բաժանած m2 գումարած m1 բանաձևով։ Աղյուսակի վերջի երկու տողերը ցույց են տալիս, որ մարմինների զանգվածների տարբերության մեծացումը բերում է արագացման մեծացման։ Օգտվելով Atwood-ի մեքենայից, մենք փորձնական ճանապարհով ուսումնասիրեցինք շարժման օրենքները։ Համոզվեցինք, որ եթե համակարգի վրա ուժ չի ազդում կամ ազդող ուժերի համազորը 0 է, ապա համակարգը գտնվում է հավասարակշռության վիճակում։ Լրացուցիչ ուժի ազդեցության պայմաններում համակարգը դուրս է գալիս հավասարակշռության վիճակից և կատարում է հավասարաչափ արագացող շարժում, ձեռք բերելով արագացում։ Մենք կարողացանք հաշվել նաև համակարգի ձեռք բերած արագացումը և փորձնական և տեսական ճանապարհներով և համեմատել դրանք։ Համեմատման արդյունքում համոզվեցինք, որ դրանք գրեթե նույնն են և փոքրիկ սխալները կապված են ժամանակի չափման, թելի զանգվածի անտեսման, ճախարակի շփման անտեսման հետ։ Շնորհակալություն, մինչ նոր հանդիպում։